Աշխատանքային այցով արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուխչյանը Շիրակի մարզում այսօր այցելել է Անի, Արթիկ, Աշոտ, Կամասիա և Գյումրու հրշեջ փրկարարական ջոկատներ։ Իդեպ սա Գյումրիում մոտ 1 տարի առաջ շահագործման հանձնված հրշեջ փրկարարական ջոկատն է, որը նախարարի կարծիքով բարձր որակ ու ժամանակակից ստանդարտներին համաձայն կառուցվածք և կահավորում ունի։ Հնարավորության դեպքում առաջիկայում կառուցվողները ևս ցանկալի այս մոդելի օրինակին հետևեն։ Նշենք, որ սա նախարար Արմեն Փամբուխչյանի նշանակումից հետո առաջին աշխատանքային այցն է Գյումրի։ Նպատակն է վերհանել արկա խնդիրներն ու անձամբ ծանոթանալ անձնակազմի հետ, նշեց Փամբուխչյանը։ Շրջայցի ժամանակ Ամասիայում արդեն ծանոթ խնդրին առերեսվել է։ Հրշեջ փրկարարական ջոկատի համար նախատեսված բավարար պայմաններ չկան։ Շենքային պայմանների խնդիրը մարզում առկա է միայն Ամասիայում։ Աշոտքում կառուցվում է նոր մոդելի հրշեջ փրկարարական ջոկատ, որի շինարարական աշխատանքների ավարտը նախատեսվում է 2022 թվականին։ Արթիկում ու Անիում դրանք վերանորոգված են և ունեն բավարար պայմաններ, նշեց նախարարը։ Գյումրիում նոր ջոկատի շենքի կառուցման մասին ևս քննարկումներ կան։ Դա կարող է լինել կայարանամերձ հրապարակի նախկին պահակային ծառայության չգործող տարածքում։ Այսինքն բանակցությունների փուլում ենք, որպեսզի մենք մեզ համար առավել նպատակահարմար տեղ գտնենք, որպեսզի նոր ջոկատ կառուցենք։ Իսկ այն հարցին, թե կա կադրային ու տեխնիկական հագեցվածության խնդիր, Արմեն Փամբուխչյանը պատասխանեց։ Երկու խնդիրն էլ կան, կադրային խնդիրը փրկարարական ծառայություն ընդունվելու համար հիմնականում մրցույթային կարգ է գործում, այսինքն մեր ուղիղ նշանակումով չի լինում և պետք է մասնակիցները հաղթահարեն մրցույթային պայմանները։ Իսկ տեխնիկայի հետ կապված այո, ունենք խնդիրներ, ուրախությամբ կարող եմ նշել, որ Շիրակի մարզում բավականին թարմ է մեր տեխնիկան, բացառությամբ մի քանի հրշեջ փրկարարական ջոկատների, որտեղ որ կան դեռ 80-ականների հրշեջ տեխնիկաներ, մենք նաև հիմա ինտենսիվ աշխատում ենք, որպեսզի կարողանանք այդ համալրումը իրականացնել։ Շրջանառվող այն հարցին, թե արդյոք ԱԻՆ-ը կմիանա ոստիկանությանը, կազմելով մեկ ընդհանուր ներքին գործերի նախարարություն, նախարարը պատասխանեց, որ օրակարգում նման քննարկում կա և դա ընդունված մոդել է։ Կա մի նոր մոդել, ներքին գործերի նախարարություն, որը իր մեջ ըստ ներկա պահին, որը որ դրված է սեղանում և դեռ քննարկումների փուլում է, իր մեջ ներառում է արտակարգ իրավիճակների նախարարությունը ամբողջությամբ, ոստիկանությունը և միգրացիայի ծառայությունը։ Մոտենում է խոթունձի սեզոնը, որը նաև համընկնում է տարվա այս ժամանակներում առավել հաճախ պատահող անտառային հրդեհների հետ և կա հատուկ հանձնարարություն լինել ավելի զգոն։ Անդրադարձ կատարվեց նաև Շիրակի մարզում գործող, ինչպես նաև խնդրահարույց հիդրանտներին, որոնք իրենց ամենօրյա ուշադրության կենտրոնում են։ Աշխատում ենք թե տեսչական մարմնի հետ և թե տեղի իշխանությունների հետ, որպեսզի այդ հարցերը կարգավորեն։ Կարելի ասել, որ մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում է և փուլ առ փուլ մենք գնում ենք հիդրանտների հարցում, նաև որոշ հաջողություններ կան, բայց բնականաբար ոչ ամբողջությամբ է լուծված խնդիրը։ Արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցները ահռելի աշխատանք են կատարում, բայց ստանում ցածր վարձատրություն։ Այն հարցին, թե սպասվում է աշխատավարձերի բարձրացում, նախարարը պատասխանեց, դա դեռ քննարկվում է։ Որպեսզի թե բարեկների և թե ոստիկանության մյուս ուժային կառույցների, այդ թվում նաև փրկարար ծառայողների աշխատավարձը լինի ըստ իրենց կատարած աշխատանքին համահունչ, բնականաբար կա այդ քննարկումները։ Օր-օրի ավելի կատարելագործված ու հզորացող ջոկատներ, սա է իրենց օրակարգային կարևորագույն թեման, վստահեցրեց նախարարը։ Հրաչ Սահակյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։